մի հետաքրքիր միտք էլ արտահայտեց պարոն Արծվիկ Մինասյանը, ասում է դուք մեջ բերելով կոնկրետ տարիներ առաջ տեղի ունեցող մի դրվագ, փորձում եք անվանարկել մեր տեխնացուին, իրանց տեխնացուն, հիշեցնեմ, Քոչարյանական դաշնակցության տեխնացուն վաղարշապատի ընտրություններում մի մարդ է, որը ունի Սաքուլիկ մականունը, որը ինքը վաստակել է իր հալալ քրտինքով։ Ինչպես բացատրեմ ձեզ։ Մարդը Տարոն Մարկարյանի տեխնացուական ատոնախոսության պաշտպանության ժամանակ կանգնել է, ասենց պատա կանգնել կենթանի, վիրավորելով, անպատվելով, խայթելով լրագրողներին չի թույլ տվել, որ նրանք մտնեն նկարանեն։ Իրան ոչ մի բան չարած լրագրողներին, երբ որ ներսում ինչ-որ տենց բան չէր, էլի, ինչ-որ վատ բան չէր, ինչ-որ ինտիմ բան չէր տեղի ունեցողը, ինչ-որ, չգիտեմ, անձնական բան չէր, ատենախոսության պաշտպանություն էր։ Այդ մարդուն օգտագործել են որպես կենթանի վահան։ Հետո Քոչարյանական դաշնակցությունը այլ ավելի լավ բան չի գտել անելու, այլ ավելի լավ տեխնացու չի գտել Վաղարշապատի, հասկանում եք, Վաղարշապատ, որտեղ գտնվում է Մայր աթոռը։ Ավելի լավ տեխնացու չի գտել Վաղարշապատի ընտրություններում առաջադրելու համար, առաջադրել է Սաքուլիկ մականունով այդ երիտասարդին, որի միակ ֆունկցիան միջև այդ եղել է Տարոն Մարկարյանի հանրապետական այլ գործիչների համար տենց լրագրողների մուտք փակել, բացելը, էս անելը, այն անելը, պատկանգնել։ Պարոն Մինասյան ասում է, դուք որ այդ ասում եք, այդ նշանակում է, որ դուք վախենում եք ու տեսել եք, որ բարձր վարկանիշ ունի։ Պարոն Մինասյան, ախպոր պես էլի, անկեղծ էլի։ Միակ տեղը, որտեղ որ դաշնակցությունը իր դեմքով մասնակցել է ընտրություններին, ես եթե չեմ սխալվում 2021-ից ի վեր, դա եղել է Իջևանի ընտրությունները։ Ու Իջևանի ընտրություններից հետո դաշնակցությունը կարծեմ մեկը մեկի դեմ էին կնդեղելի 80-20 եղավ հարաբերակցությունը ձայների։ Այդ 20-ն էլ եղավ այն դեպքում, որ տենց միակ ընդդիմադիր ուժն էի ուղղակի, երևի տենց մարդիկ չեն եկավ չկողմնորոշված բան, տենց մարդիկ են եղել, ուղղակի դա են վերցրել։ 80-20, էտա ձեր վարկանիշը մեծ հաշվով։ Մի 5-6 անգամ ավելի պակաս։ Բայց մտածել, որ Վաղարշապատի պես համայնքում կարող է ինչ-որ մի տեխնացու, որի ականունը Սաքուլիկ է, ունենալ լուրջ վարկանիշ, որ մարդը կարող է Վաղարշապատում վեր կենա, ասի, այո, ես ուզում եմ, որ իմ Վաղարշապատ համայնքի ղեկավարը լինի Սաքուլիկը, ու ես գնալու եմ նրան քվեթամ, դա կներեք լուրջ չի։ Հետո էլ պարոն Մինասյանը ասում է, ինչի եք վիրավորական էպիտետներ եւ մնացած օգտագործում։ Պարոն Մինասյան, ախր դուք ձեր առաջադրած տեխնացուների այս ամբիոնից ձեր գոված ու սենց ֆորատված տեխնացուների բառապաշարը լսել եք։ Օրինակ լսել եք, որ Արթուր Վանեցյանի տեխնացուն այդ ընտրություններում օրինակ ինչ քարոզարշավային բառապաշարա փորձում օգտագործի։ Չգիտեմ, այնտեղ Արթուր Վանեցյանին բնորոշող ինչքան տենց փողոցային բառ կա, փորձում է այդ բառերը մեզ բան անի։ Օրինակ վերջերս բաներ արել։ Ինչ որ բառեր է օգտագործել, որոնք այս ամբիոնից չեմ էլ ուզում ասեմ, բայց եթե Արթուր Վանեցյանը իրանց այդ խոսույթը չզսպի, այդ բառերը Արթուր Վանեցյանի ճակատին կարելի է դաջել օրինակ, տենց սիրուն դաջել Արթուր Վանեցյանի ճակատին։